Անդրանիկ Հարությունյան, Բերդաձորի Անդո, ավարտել էր Սանկտպետերբուրգի Մանկավարժական ինստիտուտը, լրագրող էր, բանաստեղծ արձակագիր, Հայաստանի գրողների միության անդամ, առաջին կամավորական ջոկատներից մեկի հիմնադիրն էր, Մեղրիում, Ամասիայում, Իջևանում, Նոեմբերյանում ինքնապաշտպանական առաջին մարտերի մասնակիցը։ Այն ժողովուրդը, ով չի ուզում կերակրել սեփական բանակը, պարտավոր կլինի կերակրելու թշնամու բանակը։ Այն ժողովուրդը, ով չի կարող նույնիսկ կես ճանապարհից սխալը ուղղել, այդ ժողովուրդը հավիտենական դատապարտված է ստրկության։ 1989 թվականին մեկնում է շրջափակման ծանր պայմաններում հայտնված Բերդաձոր և առաջին օրերից ղեկավարում է Բերդաձորի ինքնապաշտպանությունը։ 82,000 թուրքերով շրջապատված լինելով վերջին հաշվով Արցախ աշխարհասածը նաև մեծ համար ինքան է վերացական, որքան նաև Հայաստանը, որտեղ մենք ընկած ենք, չգիտեմ, Արցախ և Հայաստան, եթե կարելի այդպես ասել, արանքում, հետևը Սուր, առաջը Սուր, Լաչին, Շուշի, չորս բոլորը թուրք ու քուրդ։ 82,000 այդ ենիչերներով շրջապատված ընդամենը 5-600 մարդ ապրում է ստորագում։ Արդյոք այս ժողովուրդը հերոսական ժողովուրդ չէ, որ կարողանում է դիմադրել ու կարողանում է ապրել։ Հիմա ինձ համար հայրենիքը սկսում է այս ձորագից, վերջանում է այս ձորագով։ Եթե ես կարողանամ այս ձորագը գոնե ազատագրված տեսնեմ, ես ինձ կհամարեմ շատ երջանիկ ու բավարարված մարդ։ Հարությունյանը դառնում է Ղարաբաղի առաջին խորհրդի, ապա Արցախի ազգային խորհրդի անդամ, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի պատգամավոր։ Իրենք Բերդաձորցիներն էին խոստովանում, որ առանց իրենց ՀՀ տարի չէին կարողանալու կազմակերպել ինքնապաշտպանությունը։ Եվ այսպես տեսած այս կողմից, որ մի հակառակ ժողովուրդ անջատում է Բերդաձորը մայր Հայաստանից, այդ 7 կիլոմետրանոց պատնեշը չեղքեց մեր Հայաստանի տղաները եւացան ժորակ։ Այդ տղաները այդ տղաները առաջնորդ էր Անդրանիկ անունով մեկը, որ եթե Անդրանիկ էլ չլիներ, մեզ համար պիտի դառնար Անդրանիկ։ Անդրանիկի ներկայությունը ձորակում, դա փաստորեն մայր Հայաստանի ներկայությունն էր ձորակում, որ մեզ հույսը հավատացրեց։ 1990 թվականին Բերդաձորի դպրոցը անվանակոչվում է Անդրանիկ Հարությունյանի անվամբ։ Ուրեմն թող բոլորը իմանան, որ Բերդաձորը այսօրվա օրը Բերդաձորի ինքնապաշտպանության խորհուրդը, Բերդաձորի աշխարհը, Բերդաձորյան բուֆերային հանրապետություն, ինչպես մենք կանոնել ենք մեր սեպտեմբերի 1-ից, որ ոչ Հայաստան է, ոչ Ղարաբաղ, ես կարող եմ ասել, դա պարտական է մի մարդու, ես չեմ ֆետիշացնում այս մարդու։ Անդրանիկ Օզմանյանը չէ, Անդրանիկ Հարությունյանն է։ Ինչպես Շահումյանում, Բերդաձորում եւս ադրբեջանցիներին սկսեցին օգնել խորհրդային զորամիավորումները։ Ծանր մարտերի ընթացքում Հարությունյանի 5 զինվորները գերվեցին եւ Բաքվի Բայլովյան բանտում դատապարտվեցին գնդակահարության։ Դաշնակցության անդամ Բերդաձորի Անդոն մեկնում է Միացյալ Նահանգներ, որտեղ հանդիպում է կոնգրեսականների եւ դիվանագետների հետ։ Հանդիպումների հետևանքով գնդակահարությունը չեղարկվում է։ Այնպես ինչպես մենք ենք սիրում իրար, ուրիշ ոչ մի ժողովուրդ չի կարող սիրել։ Ոչ մի ժողովուրդ այս 10,000-ամյա մարդկության պատմության մեջ այդքան շատ չի մակարել իր ապրելու համար, ինչքան հայ ժողովուրդը։ Մենք ենք, որ ոչ թե մեր ապրելու համար ենք պայքարում, այլ ուզում ենք պայքարել միայն մեկ, մի հատիկ, հայ մնալու համար։ Մեր ուզածը ոչ մի բան չի։ Մարդիկ իրանց սեփական կյանքն են ուզում փրկել, մենք հայրենիքը։ 1992 թվականին ԱՄՆ-ում ստանում է Անդրեյ Սախարովի հուշամեդալ, որը Հարությունյանին է հանձնում Սախարովի այրին, Ելենա Բոնները։ Միացյալ Նահանգներից լեգենդար հրամանատարը վերադարձել էր ոգևորված, հաճախ էր կատակում այն փաստիկապակությամբ, որ ադրբեջանցիները 5 միլիոն դոլար էին խոստանում իր գլխի համար։ Միացյալ Նահանգներում ես շատ հանդիպումներ ունեցա հայ ժողովրդի դարասկզբի փառքը, հայ ժողովրդի կուտակած ամբողջ հարստությունը, որ մեզ միշտ ներգրավել է որպես լեգենդ, լեգենդի ձևով տեսա ես եղա Սոմոն Թելերյանի գերեզմանում, տեսա Անդրանիկի տանը, տեսա այն այգին, ուր խնդացած Անդրանիկը հանել ատրճանակը, սկսել է ձմերուկների վրա կրակել, թե մարդն է դեմ ես ասել համար եկած լուս աշխարհ։ Զոհվում է 1992 թվականի օգոստոսին ավտովթարից։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։